Ինչտեղից մեկ անգամ, ես պետքին անգամ չեմ զլանա ցույց տալու։ Ուրեմն գրել է այստեղ, որոշեց դատավոր Նելի Բաղդասարյանը, ամբասարնի Բարսես Գասպարին, ուրեմն եւ այն եւ այլն, Նեմիրճյան, այսինչ բնակարանում նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել կալանավորումը, որոշման կատարումը հարկարել եւ այլն, թվական կա այստեղ, մենք տունն ենք 19 շատ լավ եղավ։ Ինչո՞ւ։ Եթե դժոր հակեք, դա ցուցի ցուրտ է անում ընդ։ Ինտերը մեզ։ Հա, տաքշոր հակեք։ Տաքշոր հակեք, ցուցի ցուրտ է 3 ժամ անց։ Ոնց է։ Ակնեք, տաքշոր։ Ձեր համար եք ասում։ Ճորակը մեսի։ Դե քաշու։ Մի ստոման խոսել եք ճիշտ։ Էլի տանեք երով։ Տվեք անցուկ առաջ։ Հանգի, ակուրատ է, բարձրացեք բերեք։ Մի ոպը մանջել ես պալուտով կաշենք եմ։ Չոր, հենց այդ ձևով բերեք։ Եթե ասացեք, հերվից, խոսեց։ Երջան, դու կանցնում եք էսյան աղբեր ես։ Կանցեք ինքում լրի, որ ես դուրն կարելան բացի։ Հա, գնացիք ենք ով։ Գնացիք ենք չեր դիկ։ Հավայ, հանեք։ Հորի, ով ակալիս։ Հել եք հել դուլը հանի, որ կանակ շարժում ենք, դուրը նելա։ Բաս դուրը։ Հարեքը դե նորը դե։ Ձիզ բրնեք, դի բրնեք, նյայի։ Okay.